Ինքնիրավչությունը կառավարման կարգի դեմ ուված հանցագործություն է, որի էությունը կայանում է նրանում, որ անձը իր իրական կամ ենթադրյալ իրավունքն իրականացնում է օրենքով կամ այլ իրավական ակտով սահմանված կարգի խախտմամբ, ինքնագլուխ կերպով և դրա արդյունքում էական վնաս է պատճառում անձի իրավունքներին, օրինական շահերին կամ խոշոր վնաս պետական կամ հասարակական շահերին։ Այսինքն ինքնիրավչության դեպքում անձը շրջանցում է իր իրական կամ ենթադրյալ իրավունքների իրականացման օրենքով սահմանված եղանակը։ Ավելի պարզնելու համար բերեմ գործնականում ավելի հաճախ հանդիպող օրինակներից, ամենադասական օրինակը մասնավորապես հետևյալն է, երբ անձը պարկ տված գումարը վերադարձնելու համար, օրենքով սահմանված եղանակները շրջանցելով, այդ գումարը վերադարձնում է իր ընտրած եղանակով, մասնավորապես տվյալ անձից, պարտապանից իրեն պարգեղած գումարին համարժեք գույք վերցնելով և տվյալ անձը պարտապանը զրկվելով այդ գույքը օգտագործելու, եկամուտներ ստանալու, իր ընտանիքի կենցաղը վարելու, հոգալու հնարավորությունից գրում է էական վնաս։ Քանի որ ինքնիրավչության դեպքում մենք գործ ունենք փաստորեն ենթադրյալ կամ իրական իրավունքի հետ, պարզաբանեմ դա, մասնավորապես մի դեպքում անձը համարում է, որ ունի կոնկրետ իրավունքը, սակայն այդ իրավունքը վիճարկվում է, սա ենթադրյալ իրավունքի դեպքն է, մեկ այլ դեպքում անձը հաստատապես ունի այդ իրավունքը, այն կամ չի վիճարկվում, կամ նույնիսկ եթե վիճարկվել է, ապա դա հաստատվել է օրենքով սահմանված կարգով, օրինակ դատական ակտով սահմանվել է, որ անձը հստակ միանշանակ ունի իրեն պատկանող այդ իրավունքը։ Քանի որ ինքնիրավչության դեպքում մենք խոսում ենք նաև իրական իրավունքի մասին, ես հանրային ճիշտ ընկալման համար նշեմ, որ օրենսդիրը քրեորեն պատժելի է համարում ոչ թե անձի կողմից իր իրավունքը իրացնելը, այլ այդ իրավունքը իրացնելու օրենքով սահմանված եղանակը շրջանցելը։ Եվ այս հանցագործության հանրային վտանգավորությունը դրսևորվում է հենց նրանում, որ նախ անձը դրանով վնասում է պետության կողմից սահմանված իրավունքների իրականացման մեխանիզմերի ճիշտ գործողության հետ կապված հասարակական հարաբերություններին և բնականաբար նաև էական վնաս է պատճառում, ինչպես հանցակազմի պարտադիր հատկանիշն է, անձի օրինական շահերին, իրավունքներին կամ խոշոր վնաս պետական կամ հասարակական շահերին։ Հանցակազմի տեսանկյունից մյուս կարևոր հատկանիշը էական վնասը, որը հանդես է գալիս որպես օբյեկտիվ կողմի պարտադիր հատկանիշ, հետևանք գնահատողական է և ինչպես հաստատում է նաև Վիճրաբեկ դատարանն իր նախադեպային իրավունքում, այս հասկացության առկայությունը, այսինքն էական վնասի առկայությունը պետք է յուրաքանչյուր դեպքում որոշվի գործի կոնկրետ հանգամանքները հաշվի առնելով։ Բերածս օրինակի դեպքում մասնավորապես հաշվի առնելով, թե վերցրած գույքը ինչ արժեք ուներ ընդհանուր առմամբ, ինչ կշիռ ուներ տվյալ անձի գույքային ընդհանուր ֆոնդում, ինչ արժեք ուներ նրա համար կամ արդյոք տվյալ անձը օգտագործում էր դա թե ոչ կամ ինչպես էր օգտագործում և այլն։ Խոսելով ինքնիրավչության տարածվածության մասին, ասեմ, որ ըստ պաշտոնական վիճակագրության 2015 թվականին Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել, քննվել կամ նախապատրաստվել են նյութեր 150-ից ավելի ինքնիրավչության դեպքերի վերաբերյալ, դրանցից մոտավորապես 80-ը ուղարկվել են մեղադրական եզրակացություններով դատարան։ Իմ համոզմամբ ինքնիրավչության տարածվածությունը ունի որոշակի հասարակական ու նաև պատմական հիմքեր, պետականության տևական բացակայության պայմաններում մեր հասարակությունը ավելի հարմարվել է սեփական խնդիրները ինքնուրույն լուծելուն և չի սպասել պետական աջակցություն այդ հարցում, բայց այսօր Հայաստանի Հանրապետությունը սահմանադրությամբ օրենքներով սահմանելով անձանց կոնկրետ իրավունքներ, նաև սահմանում է այն մեխանիզմերը, կառուցակարգերը, որոնք պետք է օգտագործվեն այդ իրավունքները իրականացնելու և դրանք պաշտպանելու, վերականգնելու համար, այդ թվում նաև ստեղծում է դրա համար հատուկ մարմիններ, մի ամբողջ արդարադատության համակարգ։ Հետևաբար հետամուտ լինել մեր իրավունքներին, բոլորս պարտավոր ենք դա իրականացնել բացառապես օրենքով սահմանված կարգի պահպանմամբ, օրենքով սահմանված եղանակներով, խուսափելու համար անձանց իրավունքներին վնասելուց և նաև բնականաբար պետության հետ քրեաիրավական հարաբերություններից։